هینن گر نره چند دوا چانم ساحق نله کافت سر هلی که گم چی اوشانم Հասկացա, Սահակ, ես դու էլ ծախեցիր, Սահակ, ես ձեր Սահակ, Հեսա ոնց է։ Արը։ Մոտըք միատ նորի ծանուլն այն։ Հայսա։ Բավուրա։ Արդեն ստեղ պիտի լիներ։ Պետքան են ստեղ սպասենք, որ գա մեզ չնկատի։ Կարող է եկել գնացելա։ Չէ։ Որ գա Սահակին պետք է սպասի, չգնա։ Լավ, արի գնանք, նստեղ կանգնենք, մեզ չտենա։ Հերվից, որ մեզ տեսավ, մոտիկ չի գա։